Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրավոսը։ Շուշի փախստականներուն վերապեריալ քննրանքը հաշվի առնваծ է մարթու իրավունքներու եվրոպական դատարանին կողմ։ Ամերիկայի միացյալ նահանգներու արդակին քորձոց նախարարությունը վերահաստատած է Լեռնային Ղարաբաղի քնտիրին հետ կապված բոլոր հարցերը փանակցային ճանապարով ղարկավորելու անհրաժեշտությունը։ Ավետարանոցեն դեղահանվածներուն համար Այքեստանի մեջ ավելի քան 250 դուն գկառուցվի։ Փյրակնի Գենչխավարի Արարատյան Թակավորության շրջանի Ամրոցին մեջ գիրականացвин հնագիտական բեղումներ։ Սուրյո Հյուսիսը խաղաղ բնագիչները վտանքի դագեն։ Մարթու Իրավունքներ ու Պաշտպանության Գազմագերբություն։ Ախալքալակի մեջ հյուրընկալության շրջանը։ Հայը, որthարցավ Դեսալրակրության հիմնաթիրը եւ ողջ կյանքը նվիրեց հայերուն եւ Երևանին։ Արևմտյան Հայաստանի Գարավարության նախաձեռնությամբ 2022 թվականի ապրիլին Շուշիյան փախստականները խնդրանքով դիմեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակա Արմենակ Աբրահամյանին՝ միջամդելու մարդու իրավունքներու եվրոպական դատարանին մոտ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի գողմե սանսա զերծված բادرազմենի յետք, Շուշիի եւ Անոր շրջանի քնիկ հայփնակչությունը գործնցուց ամեն ինչ իրենց դուները ունեցվածքը եւ ոմանք նաեւ իրենց worthիները ապաստանելով Ստեփանագերտ եւ Երևան։ Արևմտյան Հայաստանի թիրքորոշումը Արցախի մասին ճաշտոնաբես արդահայտված է 2021 թվականի փետրվարի 25 25-ի օրենքով։ 2021 թվականի փետրվարի 25-ին Գեներալ Անտրանիկ Օզանյանի ծննդյան օրը Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախակահը ըստորակրած եւ հրաբարագած է սույն օրենքը, որը պիտի ներգայացվի ճամանաթրական խորհուրդին՝ հաշվի առնելով հետևյալ թրույթները։ Միացյալ ասկերո գազամագերբության կանոնադրության առաջին հոդվածը եւ 55-րդ հոդվածը։ Փնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին հրճագակիրը Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները։ Արևմտյան Հայաստանի հանրապետության սահմանադրությունը եւ հաշվի առնելով Արցախին վերաբերող հadouk փաստացի եւ իրավական իրավիճակը, Արևմտյան Հայաստանի ղարավարության ցեվավորման ժամանակ 2011 թվականի փետրվարի 4-ին, ինչպես նաեւ, նաև ներգաբահուն Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը օրենստրորեն դահստադե։ Հոտված առաջին Արցախի դարածկը գահանտի սանա արևմտյան Հայաստանի դարածքի անբաժանելի մասը համաձայն Հայաստան պետության միջազգային ճանաչման դեֆակտո 1920 թվականի հունվարի 19-ին եւ դե յուրե 1920 թվականի 11 մայիսին։ Հոտված 2-րդ Արցախի հայ ժողովուրդը Արևմտյան Հայաստանի բնիկ հայ ժողովրդի անբաժանելի փաղաթրիչն է, հետևաբար այս ժողովրդի յուրական ճուրն ամ تام իրավունք ունի թիմելու Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Հոտված 3։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը փաստացի գճանչնա Արցախի հայ ժողովրդի իշխանությունը, որբես ինքնորոշման իրավունքի իրացման հետևանք։ Հոտված 4։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը գճանչნა Արցախի հայ ժողովրդի ինքնավարությունը, ելնելով ինքնորոշման հայտարարacreն, միևնույն ժամանակ հարկելով 1920 թվականի Արևմտյան Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Հոդված 5։ Սույն օրենքը վավերացվել է յետևիդ ընդգրկվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Հոդված 6։ Հուն օրենքը վավերացվել է յետք՝ ԲԻ դի հրաբարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ճշտոնական աջակցիրին մեջ։ Նախակահը գարաբարության անդամները եւ Արևմտյան Հայաստանի ասկային ժողովի պատգամավորներն այս օրենքի ընդունումը batim կը համարեն Արցախի համար։ Արցախը կը համարվի արևմտյան հայաստանի անբաժանելի մասը։ Երկու 2022 թվականի մայիսի 9-ին փոխանցված Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի քննրանքը դահաստաձե այս ընդցացարկը իրավական կորձով, որ նույնպես ներգայացված է միացյալ ազկերու գազմագերբություն 2022 թվականի հունվարի 31-ին։ Հարությունյանի անունով առաջին միջնորդությունն ընդդեմ Ադրբեջանի ճշտոնաբես կրանցված է մարդու իրավունքներու եվրոպական դատարանի գողմը։ Ընտაცագարկը սկսվում կորեն գრავոր է եւ դուժողը ստիպված պիտի չլա ներգայանալ, քանի դակավին դարանը չի բահանչած այն։ Թุก նույնպես կրնակ աճակցիլ Արցախի բادرազմի Զոհերուն հանցավոր pedություններու թեմ իրենց իրավական պայքարին մեջ փոխանցելով ցեր աճակցությունը ներկոնշյալ գայքով։ Միացյալ նահանգները գշարունագե աշխատանքը հանուն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համաբարփակ եւ երկարաժամկետ խաղաղության հաստատման։ Այս մասին լրակրողներուն հետ ժեբազրույցի ժամանակ հայտարարած է Արդաքին Քորձոս նախարարության խոսնակ Net Price։ Ան հիշել դված է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արդաքին Քորձոս նախարար Энթոնի Բլինքը վերջերս գափ հաստատած է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Այդ պիսով մենք մեր խոր մտահոգությունը հայտնաձենք Լեռնային Ղարապագի մեջ ու անօր շուրջ կրանցված վերջին մարդերուն արընչությամբ, որոնց հետևանքով կրանցվեցան մարդկային զոհեր եւ վիրավորներ։ Մենք գոչ ուղացինք անհաբախ քայլեր ցերնարգել, նվազեցնելու համար լարվածությունը եւ խուսափելու համար գողմերուն միջև ուժացումներ են։ Լարվազության վերջին աճը գկարձենք, որ ընդգծեց Լեռնային Ղարաբաղի հագամարդության հետ կապված gam անգեփխող փոլոր մյուս հարցերը, փանակցային համաբարփակ եւ գայուն ģերբով ցարգխavorելու անհրաժեշտությունը։ Նշած է պրայս ընդգծելով, որ Ամերիկայի միացյալ նահանգները դշարունագե հավատարին մնալ գողմերուն հետ աշխադանքները շարունակելու իր հանցնարության։ Մենք պիտի շարունակենք այդ ընդհացը, ինչպես Եิร์կոմ, այնպեսալ համախոհ կորձ ընկերներու հետ Եվրոպական միության մեջ, ինչպես նաև որբես ՀՀԳ Մինսկի խումբի համանախակա օկնելու համար երկիրներուն ղտնել երկարաժամկետ համաբարփակ խաղաղություն, սա ձեր նախարարության խոսնակա։ Արևմտյան Հայաստանը, որ վարույթ հարուցած է Ադրբեջանի դեմ, ԳՀԴԵՎի Արցախի եւ Հայաստանի Հանրապետության մեջ դիրող իրավիճակին վերաբերող փոլոր կորձ ընդհացներուն Ասկերան շրջանի Այգեստան համայնքին դեմ ավետարանոց քյուղեն բর্ণադեղահանված ընտանիքերուն համար նոր բնակավայր կգարուցվի, որը ըստ նախագծի փաղկացած է 254 հարանց նադուն։ Այս մասին ըսած է շինարարական աշխատանքներն իրականացնող գաբավոր սահմանապակ պատասխանատվությամբ ընկերության Դեղամասիբետ Նաիրի Սարգսյանը։

Ավելցուցած է ան մանրամասնելով, որ ավետարանոցեն դեղահանվածներուն համար նախադեсված նոր բնակավայրը՝ PID ունենա թբրոց մանգաբարդես, համայնքաբեդարան, բժշկական գետ, մեծ խաղահարաբարակ եւ եգեգեցի։ Դեղամասի բեդին հավաստմամբ գառուցվող բնակավայրը PID համաբադասխան այժմանակagis ճապանիշներուն Արևմտյան Հայաստանը թրագան գտնահատի Արցախի մեջ ընթացող այս դնաշինական աշխատանքները, քանի որ կարևոր է հայուն իր բնիկ հողին վրա ապրելու եւ արարելու հանգամանքը։ Հայը պետք է ապրի իր բնիկ հողին վրա, անգախ դշնամական պետությունները վերափոխունքեն կամ սատրանքներ են։ Արևմտյան Հայաստանի փյուրագնի Գենչ Խավարին մեջ Արածանի ն մոտ գտնվող Ժայրին վրա գարուցված Սեբեթերիա Ամրոցը մեր օրերը հասած է Արարատյան թագավորության ժամանակաշրջանին։ Որբես արաչին աստիճանի հնագիտական վայր կранցված Ամրոցի բատմագան հյուսվածքը ուսումնասիրելու նպատակով սկսած են հողատման աշխատանքները։ Բեգումների միջոցով, որ նախատեսված է շարունակել 15-ից 20 օր, նպատակ դրված է հայտնաբերել բադմագան արเวստի նմուշներ եւ ավելի մանրամասն աջակցություններ ստանալ ամրոցին մասին։ Արևմտյան Հայաստանը հպարտությամբ կնշե, որ Հայաստանը ապրadze այնպիսի հյուր ժամանակներ, որ այսօր հնեայ կետները գտնեն <th> տարերու մնացորդները մեր օրերուն եւ գաբացուցեն հայ ժողովրդի հին եւ բնիկ լալու հանգամանքը։ Մարտու իրավունքներու Պաշտանության վերահսկման գազམ་գերբությունը քրավոր Հայդարարության մեջ նշաձե, որ Սուրյո Հյուսիսե Հագամարդող փոլոր գողմերը պետք է նվազագույնի հասցեն քաղաքացիական անձերու վնասը, ընդցիկ եւ Աբակար ազգական կորձողություններու ընդցքին։ Գազմագերբությունը հրաբարացած է հարց ու բադասխան փաստաթուղթ, որը վերաբերի Թուրքիո-Կողմեր ազգական միջամդության սպառնալիքին Սուրյո Հյուսիսի քյուրդերու քաղավորած ուժերու վերահսկողության դակ գտնվող հատվածներուն մեջ։ Օգոստոսի 17-ին Հյուսիսային Սուրյո-Ղազախացիական անձերը վտանքի դაგեն Վերնակրով հրաբարակված փաստաթուղտին մեջ, որտեղ հիմնական մդահոկություն ընդգծված են անօրինական հարցակումները, մարդասիրական պայմաններով վատտարացումը եւ իսլամական Պետության վերսկսման վտանքը։ Անтраդառնալով Սուրյո-Հյուսիս արևելքը Թուրքիո հնարավոր ռազմական կործողության, գազամագերբությունը նշadze։ Թուրքիո ցراعկրած միջամդությունը՝ BDLA Թուրքիա չորրորդ ռազմական միջամդությունը Սուրյո Հյուսիսে 2016 թվականին ի վեր։ Նախորդ ռազմական միջամդությունները ուղեկցված են մարդու իրավունքների խախտումներով։ Ամրան Շադեր գորոշեն իրենց հանքիցն անցնել Վրաստան։ Շատ բարականեր ու այլ երգիրները յեգողներու հանքիցի ջանաբարը գանցնի ախալխալակեն։ Շադեր գնախնդրեն որոշ ժամանակ հանկարվանել այստեղ եւ անոր բաժջարները դարփերեն։ Այն գրնա լալ հայապնակ վայրը ուսումնասիրելու, բարեգամ հարազատներուն այցելություն դալու, ինչպես նաեւ ճանապարի երկարությունը գردջադելու ցանկությունա։ Վերջին շրջանին մարտոց մեծ հոսքը նկատելի է հատկապես ախալկալակի գետրոնական ըսփոսայքիին, հյուրանոցերուն, араք սնունթի գետերուն մեջ եւ այլուր։ Դերատիներեն շատեր գնշեն, որ այլ երգիրներ ապրող իրենց հարազատներուն մեծ մասը գվերաթարնածն ընթավայր հանգստանալու, իսկ հետո արդեն ծով երթալու նպատակով։ Գլխավորապար գوكان Ռուսիայեն եւ Հայաստանեն։ Նեմրու թուֆաննեսի Բաղդասարյան հայաստանի մեջ դեսալրակրության հիմնադիրն է, որուն անոնա այսօր քիչեր գիշեն։ Նեմրուտի անոն նիս կզբանե եղած է Սամբել։ Նկարիչին հայրը Հովհաննես իր դղակը անվանած է Վասպուրական աշխարի դեղանուններով Սամվել Նեմրուտ, Մելիք Սիփան, Վահան Ձիլվան։ Նեմրուտ ծնած է 1907 թվականի փետրվարի 24-ին Վան քաղաքը մանգավարջ Արվեստագետ Հովհաննես Բաղդասարյանի ընտանիքին մեջ։ 1915 թվականի խախտենի յետք Նեմրուտի մականունը գտարնա քաղաքացիական անուն՝ Նույնը եղբայրներուն Բարակային։ 1920 թվականին Նեմրուտը ստացած է իր առաջին լուսանագարները։ 1925-ից 1929 թվականներուն որբես լուսանագարիջ աշխատած է Հայաստանի արհմիություններու դանմեջ։ Այդ տարիներուն ան լուսանագարչական บัติկերադեդրեր պատրաստած է նվիրված Երևանի, դառնալով հին Երևանի թիմանագարիջը, ըստեղձելով Մայրաքաղաքի անգրկնելի հիմա արդեն հուշ դարձած պատկերներ։ Նեմրուտ Բաղդասարյան մասնակցած է հանրաբեդագան, մի միութենական եւ միջազգային շարք մրցութահանտեսներու եւ մրցույթներու։ Անոր Հողը եւ Արարում լուսանգարջային շարքերը շարք մ մրցույթներու ժամանակ արժանացած են բարքեվներու եւ բարձր քնահատাগանի։ Նեմրուտի յուրականչուր լուսանգար Եզագի եւ Դբավորիջ պատմություն մնե հայ ժողովրդի գямքին։ Այժմ Միասին ունենք հայ ժողովրդական Բալանանիկ Օրորոցային երկը Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչնոր հանդիպում, մնացեք բարիավ։